Krista Lane, Hamov Djur, Pat McCann Ahpyurits. Այսօր Ալեն Սիմոնյանը նշել է, որ դուք փորձում եք դիտմամբ բախումներ հրավրել, ձեր աջակիցներին զոհ դարձնել, ձեզ ձերբակալեն, որպեսզի շարժումը կարողանա ինչ-որ արդյունքի հասնել։ Դա ով է։ Ազգային ժողովի նախագահը։ Չեմ ճանաչում ես դիմամարդը։ Սրբազան հայր, այնուամենայնիվ իշխող խմբակցությունը խորհրդարանում, որը այժմ մեծամասնություն է, հայտարարում է, որ այս վրանները երկու օրից հավաքվելու են եւ ընդհանրապես աշնանը նորից թեժ աշուն է փոստանալու այս շարժումը, ինչպես արվել է 2020 թվականից հետո։ Դուք էլ դրանց դատարկ խոսակցությունները վերցնու վերարտադրում եք։ Դե ինչ անեք Սրբազան հայ, իշխանությունը իրենք են, առամարեք, ընդհանրապես դա գոյություն չունեն իրենք։ Սրբազան հայ, Արտիկ Մինասյանը հայտարարեց, ներկայացրեց այն օրակարգը, որի շարժվելու են եւ ըստ այդմ հունիսի 17-ին առավելագույն ժամկետն է, որը տեղի կունենա արմահերթ միստը։ Արծիկ Մինասյանը կգա, կբացատրի, խնդրում եմ։ Հունիսի 17-ը վճռորոշ օր է լինելու։ Արծիկ Մինասյանը կգա, կխոսի, կբացատրի այն բաները, որ ինձ չի վերաբերում, այս պահին ես չեմ կարող ոչինչ ասել, թող գա, հրապարակ։ Սրբազան, դուք կարծում եք քաղաքական կամ կունենան այդ օղակներ ծառայելու կարողը։ Ո՞վ ակնելու։ Խորհրդարանը։